Pazarı az kızartacak, az kız. Çoğu sahibi pazarı az kızartacak. Hangisi Հոստերը դեղեր կտող մի ժամ ավելի քնեն։ Սաղ էսի որ դենում ես։ Գնացեք արցախ։ Գնացեք դու բախեստը։ Դու քիչ ես ասում։ Բացի ջան, հիկում են գնում են, կարեք բացի։ Բացի ջան, հիկում են գնում են, կարեք բացի։
Ես գիրեմ մանցավոր լավել, դուք դրա համար եք ելել։ Թող զինք տվեք ձեր գրանցի առաջ։ Զինք տվեք ձեր գրանցի։ Գնալ լայն կոմոդ կամոդոր դուրս գնալ։ Ինչո՞վ է գնալու, ճամփա բացեք։ Ինչի՞ մարա դուք չեք ասում։ Բա դուք գիտես մենք ուտում ենք եկել։ Ուտում ենք եկել։ Եկել եք դեր Նիկոլին պաշտպանում։ Նիկոլին ես պաշտպանում, ավել կամ ես անում ապրես դու։ Ամերես դու Նիկոլին ես պաշտպանում, մի անիմա։ Շարքից եք քննում։ Որտեղ ուզեմ դեղը կախվում եմ։ Ես մեջքից վրա չեմ գրել, որ ես ինչ եմ արել այս ասկի համար։ Ինչ եմ արել։ Բա դու ինչ գիտես թող ինչ արել։ Դեմ ասում, դեմ ասում, ասում եմ դու եկել ես Նիկոլին։ Դեմի, դեմի, տենց, մի տենց հրա արելով խոսա։ Նիկոլինս պաշտպանում։ Մենք ոչ մեկին չենք պաշտպանում։ Բա ինչ ես անում։ Բա ինչ ես անում։ Այո, Ալիևին ես պաշտպանում, Ալիևին։ Ալիևին։ Ալիևին ես պաշտպանում։ Օրինակ քոտորի է շողացած։ Հիմա դուք իրան եք պաշտպանում, հա՞։ Որ դու ուտի նա մեկ 100 մետր անեք այդ քրիսեկի վրա։ Լավ ես նայում այն։ Դուք ես բանի բարձր։ Ո՞նց արեմ։ Ո՞նց արեմ։ Ինչ ես դես այն։ Մի դուք էնց հրա արելով բան։ Լավ, նայում ես աչքերիս մեջ ոնց որ թուրք եմ, հա։ Ձեր օրն էլ գալու է, ձեր օրն էլ գալու է, սպասի։ Գալու է։ Սաղս մի ազգ ենք դառնալու, սպասի։ Մի ազգ ենք դառնալու, բայց եթե ավան հասնեն թուրքերը, այն վաղ կգտնանք դուք միան։ Եմ բա։ Մենք Մայրիկ ջան, հարգելի քաղաքացի, խնդրում եմ, մի քաշին շորերը։ Ավելի բարձր եմ ասել, այդ ականք։ Կներեք, դաստանք թուրք։ Անաս բռնապարի երեխաների գլխատում են շորի հարցեք լուսում։ Համոթ ես, թափվեք։ Թափվեք վերջապես, շորերս մի քարքշեք։ Շորերը հլտեսեք էլի շորերը։ Մի հատ էլ մտածին դեղի ինչ են անում։ Ինչ են անում։